Մահվան դեպքերը տարբեր են, դրանց մի մասը բնական մահեր են, պայմանավորված անձանց որոշակի հիվանդություններով։ Ցավոք սրտի մի մասն էլ ինքնասպանության դեպքեր են եւ դրա հետ կապված ակտիվ աշխատանքներ հիմա դրանց մի մասը բնական մահվան դեպքեր են, մյուս մասը ինքնասպանության այո։ Հարցի հասցեատերը եւ Արդարադատության նախարարությունն է եւ Առողջապահության նախարարությունն է եւ այդ է պատճառը, որ մենք ըստ էության ամենօրյա ռեժիմով միասին Առողջապահության նախարարության հետ աշխատում ենք, որպեսզի կարողանանք լուծել մարդկանց առողջության ապահովման եւ բժշկական սպասարկման խնդիրը։ Արդեն ինչպես գիտեք, Նուբարաշենում հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձանց պահման պայմանները բարելավվել են եւ նոր մասնաշենք է բացվել եւ մոտ ապագայում անազատության մեջ գտնվող հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձինք նաեւ կտեղափոխվեն Նուբարաշեն համապատասխան պայմաններում ըստ էության իրենց պատիժը կրելու եւ այս առումով կարծում ենք, որ այդ քայլը առաջանցիկ քայլ է անձանց պատշաճ բժշկական սպասարկումը ապահովելու տեսանկյունից։ Ասեցիք բնական մահեր կան եւ ինքնասպանության դեպքեր ուսումնասիրվում են, միջանձնային է այնտեղ։ Բոլոր դեպքերը ուսումնասիրվում են։ Ես չեմ ուզի դեպքերն անհատականացնել, բայց կարծես թե այս պահի դրության պարկատվյալներով բոլոր դեպքերը կապված են հոգեկան առողջության որոշակի խնդիրներ ունեցող անձանց հետ։ Այսինքն այդ անձինք ըստ էության հակված են եղել ժամանակին ինքնավնասման եւ ես ուզում եմ ազնիվ լինել, մենք որքան էլ որ փորձում ենք հետեւել, որպեսզի այդ ինքնավնասումները ճակատագրական ելքի չհանգեցնեն, երբեմն չենք հաջողվում այդ աշխատանքում եւ ներողություն ես ավարտեմ իմ խոսքը նոր կհարցնեք։ Եվ այդ է պատճառը, որ հիմա ուսումնասիրում ենք միջազգային փորձը, որպեսզի նմանատիպ հակվածություն ունեցող անձանց խցերում տեղադրենք տեսախցիկներ եւ սա նորամուծություն է լինելու, բայց այլակերպ պայքարելը այս երևույթի դեմ ուղղակի հնարավոր չէ եւ այս առումով մեր միջազգային գործընկերներն էլ իրենց փորձով երբ կիսվում են, ասում են այլ հնարավոր տարբերակ քան տեսախցիկներով նմանատիպ անձանց վերահսկելն է, ուղղակի գոյություն չունի։ Եվ սա քայլերից մեկն է, որ նախատեսում ենք մենք անել, որպեսզի նմանատիպ անձանց կյանքի իրավունքը, այսպես ասեմ, մենք կարողանանք ինչու այդպիսի մարդիկ ես դրա համար չէ, տեսեք, բալանսավորում է պետք գտնել ճիշտ եւ այն դեպքում, երբ վտանգը սպառնում է անձի կյանքին, գուցե հնարավոր են որոշակի սահմանափակումներ եւ մենք այս առումով հեծանիվ հորինող չենք աշխարհում այդ փորձությունից եւ մենք փորձելու ենք տեղադրել այդպիսի անձինք համապատասխան բուժ հաստատություններում կամ համապատասխան բուժ օգնություն չեն ստանում եւ արդյոք թիվը ավելացել է թե տպավորությունն է այդպիսի մահվան դեպքերի։ Չէ, փաստացի, եթե խոսում ենք թվերի մասին վիճակագրական, իրականում դեպքերը ավելացել են, մենք ունենք դեպքերի աճ եւ գուցե դա պայմանավորված է նրանով, որ որոշակի խումբ անձինք ավելի շատ են այս պայդրությամբ գտնում անազատության մեջ, քան դա առաջ էր, բայց սա պատասխան չէ, կարծում եմ, եւ մենք այս ուղղությամբ պետք է աշխատանքներ տանենք։ Ինչ ենք անում մենք։ Մենք հիմա իրականացնում ենք հոգեկան առողջության որոշակի խնդիրներ ունեցող անձանց հաշվառում, որպեսզի մենք հստակ իմանանք, թե մեր կոնտինգենտից որքանն է, որ իրականում հակված է ինքնավնասման, որպեսզի նրանց հետ կատարենք անհատական աշխատանք այդ ռիսկերի կառավարման գործիքի համատեքստում։ Դա եւս նշանակում է եւ մի բան էլ ինչ հարցրիք։ Ասեցի փաստորեն ձեր մտերիմին, որ նշանակվեց ԿԿՊ-դ, ըստ էության որևիցե արդյունք չտվեց։ Այո, հստակ պատճառական կապ է առկա նշանակման եւ մահերի աճի միջև։ Այս իմ խոսքը կտրելու են, այո, կտրելու են եւ տարածեն, ես վստահ եմ։ Եվ մյուս բանը, պայմաններ չկան, դրա համար մարդիկ ուզում են ինքնասպան։ Հոգեբաններ չեն աշխատում, օրինակ ԿԿՄ-ներում, ինչ չեն աշխատում, եթե չեն։ Վերադառնամ ձեր հարցին, տեսեք, ինչու է նմանատիպ անձինք պատասխանատվություն կրում այժմ քրեակատարական հիմնարկներում, որովհետև այդ հարցերը ես կանդրադառնամ ձեր հարցին, հարգելի լրագրող, Ձեզ հարգալից պահեք։ Ես կանդրադառնամ ձեր հարցին, հարգելի լրագրող, եւ ավարտեմ մյուս լրագրողի պատասխանը։ Ուրեմն ասեք, որ ավարտեմ նոր, լսում եք,
Եթե դուք բարեհաճ լինեիք եւ ինչ Ու դուք չընդհատեիք, խոսում եք բարեհաճությունից, դուք եք խոսում։ Մի հատ հետ տվեք ձեզ նայեք, էլի։ Տեսեք դուք բարեհաճ գտնվեցիք այս հանդեպ։ ուզում պատասխանեմ ձեր Ես ասում ընդհատելու։ եմ, մի հատ հետ տվեք կադրը Խնդիր եւ չկա, ես չեմ բանավիճելու եւ այլևս չեմ պատասխանելու ձեր հարցին։ Վերադառնալով ձեր հարցին, ինչու են այդ անձինք պատասխանատվություն կրում այսօր քրեակատարական հիմնարկներում, որովհետեւ այդ հիվանդությունները, որոնք որ ունեն, գուցե ունեն այդ անձինք, չեն համապատասխանում կառավարության որոշման այն ցանկին, որոնք որ անհամատեղելի են համարում հիվանդությունը պատժի կրման հետ եւ առողջապահության նախարարության հետ համատեղ մենք այժմ նաեւ վերանայում ենք կառավարության համապատասխան որոշմամբ սահմանված հիվանդությունների ցանկը, որպեսզի կարողանանք այն ընդլայնել եւ այլևս նմանատիպ անձինք, որոնք իրական առողջական խնդիրներ ունեն, չհայտնվեն ճաղերի ետևում, այլ ստանան համապատասխան բժշկական տեղում ստանում են, տեղում աշխատում են բժիշկներ, տեղում աշխատում են հոգեբաններ, տեղում ունենք նաև սոցիալական աշխատողներ, բայց իրականում աշխատանքը բարդ է, որքան էլ որ ամենօրյա լինի եւ մենք պարբերական աշխատանքով փորձենք այդ խնդիրները լուծել, ինքը բավականին բարդ աշխատանք է։ Իրականում իսկ զոն նայողներ, որտեղ նաև ասում են, որ ըստ էության նաև այդ էլ է հանգեցնում ճնշումներ կան, այդ քրեական ենթամշակույթը դեռևս արմատացած է։ Ես չեմ կարծում, որ մենք այսօր այդ խնդիրը որպես սուր խնդիր ունենք, որովհետև յուրաքանչյուր կոնկրետ նմանատիպ երևույթի արտահայտության դեպքում այդ երևույթը հստակ հակազդեցություն է ստանում եւ պետք է նշեմ նաեւ մի բան, որ հանրության կողմից երբեմն նույնիսկ մանիպուլացվում է այդ հակազդեցությունը եւ ես այդպես էլ չեմ կողմնորոշվում, թե մենք ի վերջո ինչ ենք ուզում։ Մենք նախարարությունը հստակ գիտի ինչ է ուզում եւ ես բազմաթիվ անգամներ առիթ եմ ունեցել նաեւ ծառայության աշխատակիցների հետ խոսելու այս մասին եւ ես շեշտադրել եմ այս մեկ եւ միակ կարևոր հանգամանքը, որ արտոնյալ կարգավիճակ պետք է ունենա միայն մեկ անձ եւ այդ մեկ անձը քրեակատարական ծառայողն է եւ մենք հիմա առաջնորդվում ենք հենց այս սկզբունքով։ Տիկին Գալիա, մեկ այլ հարց, սահմանադրական փոփոխությունների հայեցակարգի հետ կապված ինչ նորություններ կան եւ արդյոք հիմա մշակման այդ փուլը Տեքստը մշակման փուլում է։ Արդյոք հասել եք այն փուլին, որ անկախության հռչակագրի հղումը հանելու այդ փուլն է քննարկվում։ Տեքստը մշակման փուլում է, առաջիկայում խորհրդի անդամների հետ կքննարկենք տեքստի պատրաստումը։ Անկախության հռչակագրի դուրս գալը, որտեղ Փաշինյանը ասել է, որ կողմ է, որպեսզի անկախության հռչակագիրը դուրս գա, այդպիսի նախնական քննարկումներ կա, թե դեռ Մենք տարբեր տարբերակներ ենք քննարկում, բայց դեռևս տեքստը մշակման փուլում է։ Այսինքն մի քանի տարբերակ կա սահմանադրական փոփոխությունների, որ ասում եք մի քանի տարբերակներ, մի քանի հայեցակարգեր կան, թե մեկի Հայեցակարգը մեկն է, այդ հայեցակարգի շրջանակներում տարբեր նորմերի հետ կապված կան տարբեր քննարկումներ։ Եվ երբ որ որոշակի լինի տեքստը, իհարկե կկիսվենք ձեզ հետ։ Տարբեր մարդիկ, այդ թվում ընդդիմության ներկայացուցիչները ունեն հստակ տեղեր եւ չեն գալիս եւ ես խնդրել եմ որպեսզի իրենք ներկա գտնվեն այդ քննարկումներին եւ նաեւ կան եւ դեռ նիստ չեն հրավիրել, ուստի չեմ կարող պատասխանել առաջարկած մասնագիտացված հանձնաժողովը, որովհետեւ մասնագիտացված հանձնաժողովը Չէ, հանձնաժողով չկա, խորհուրդը նկատի ունեմ, խորհրդի կազմում կան նաեւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ։ Մեկ տարի որ մասնագիտացված հանձնաժողովը մարդ չկա, հա, անդամներ չունի եւ մինչ այսօր աշխատավարձի միայն 60 միլիոն է հատկացվել, սա Այո, եւ մշակվել է հայեցակարգը, ինձ թվում է այդ հարցին ես չէ որ պետք է պատասխանեմ, բայց ամեն դեպքում այդ հանձնաժողովը մասնագիտական աշխատանք կատարել է եւ այդ է դրա արդյունքն է նաեւ որ մենք այս պահին ունենք հայեցակարգ մշակված։ Հիմա աշխատանքների իրականացման առաջնորդությունը ստանձնել է Արդարադատության նախարարությունը եւ ըստ էության մենք սահմանադրության տեքստի մշակումը իրականացնում ենք մեր ներքին ռեսուրսի հաշվին։ հայեցակարգը օգտագործվելու է որևէ կերպ թե ոչ։ Հայեցակարգում տեղ գտած դրույթները, այո, իրենց արտացոլումը որոշակիորեն ստանալու են։ Դրանից հետո կտրվի ժողովրդի տատին։ Հանրաքվեի իրականացման հետ կապված է հարցը չեմ կարող հստակ ժամկետներ նշել, ես միշտ նշում եմ, որ տեքստը 10 ամիսների ընթացքում պատրաստ կլինի։
Իսկ իրավական բանկը, որտեղ ինչքան գիտեմ, ասում են 26 թվականի ընտրությունների միաժամանակ հնարավոր չէ, իրավունք չկա, առանձին պետք է լինի։ Չենք քննարկել ժամանակահատվածը, թե երբ է դրվելու դա հանրաքվեի իրականում։ Նորեն միաժամանակ Չէ, չեմ կարծում, որ նախարար, բայց քան որ հայեցակարգի փոխանմշակումից, հա, հետո դուք եւ վարչապետը հայտնել եք դիրքորոշում, թե ինչպիսին պետք է լինի սահմանադրությունը։ Արդյոք այդ հայեցակարգը 1 տարի առաջ պատրաստված ակտուալ է, թե ակտուալ չէ, որոշ մասերով միանշանակ ակտուալ է, որոշներով լրացման կարիք ունի իհարկե։ Երբ տեքստը պատրաստ լինի, մենք հայեցակարգային առանձին դրույթներ իհարկե հանրության դատին կհանձնենք եւ շատ մանրամասն կքննարկենք, թե ինչի մասին է խոսքը։ Այսինքն կուլիսների ետևում պահելու որևէ առիթ եւ հնարավորություն չկա, երբ ինձ հարցեր են ուղղվում, ինչու չեք ասում, ես միշտ ասում եմ, ասելու ենք իհարկե, որովհետեւ վերջնարդյունքում ժողովուրդն է քվեարկելու կողմ կամ դեմ նոր սահմանադրության ընդունմանը։ Կարևոր է թե երբ դա կասվի եւ բավարար ժամանակահատված իհարկե կտրվի, ժամանակամիջոց կտրվի, որպեսզի ժողովուրդը կարողանա ձևավորել կարծիք եւ խոսքը նաեւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մասին է եւ նաեւ բնակչության ընդհանուր։ Շինգարանտուք նախարար եք նշանակվել նոյեմբերի 24-ը, եթե չեմ սխալվում, 2024 թվականի, այսինքն հաշված ամիսներ ա, որ նախարար եք, բայց լրագրողների հետ ձեր շփումը ոնց որ այնքան էլ լավ չի ստացվում, դուք ակնհայտ արամարական վերաբերմունք դրսևորեցիք քիչ առաջ լրագրողի հանդեպ, ուզում եմ հասկանալ, արդեն հասցրել են զզվացնել ձեզ լրագրողներ, ինչով է պայմանավորված այս վերաբերմունքը, խտրական մոտեցում եք դրսևորում ընդդիմադիր իշխանական լրագրողների հանդեպ։ Ես ուզում եմ ձեզ հիասթափեցնել, ես իրականում մինչ այժմ չգիտեմ, թե որ լրագրողն է ընդդիմադիր եւ որ լրագրողն է իշխանական, եթե այդպիսի բաժանում գոյություն ունի։ Եվ ես մշտապես, գուցե ճիշտ եք, եւ կարծում եմ, որ փաստարկված կարող եմ խոսել այս պահի դրությամբ եւ ասել, որ ես պաշտոնատար անձ եմ, ով մշտապես լրագրողների հետ շփումներում բաց է, բայց կարծում եմ, ինչպես յուրաքանչյուր խելամիտ եւ ողջամիտ մարդ, ես ինքս տանել չեմ կարողանում, երբ հարցը հնչել է եւ ես պատասխանում եմ եւ կողքից մարդիկ ընդհատում են եւ իմ արձագանքը ընդամենը արձագանք է անհարգալից վերաբերմունքի եւ ես մշտապես պարզ եմ եւ բաց եմ շփվել լրագրողների հետ։ Եվ Տիկին Գալյան օրը ցերեկով ուղիղ եթերում թաղապետը մարդ է ծեծում, չի լինում ոչ քաղաքական պատասխանատվություն, ըստ էության գործարքել է, բայց քաղաքական պատասխանատվություն դրան չի հաջորդում, ձեր գնահատականը, հա, որպես Ես չեմ կարող դրան գնահատական տալ, համայնքային ծառայություն իրականացնող անձանց մասին է խոսքը, կառավարության ներկայացուցիչ եւ այո եւ հարգել լրագրողը շատ ճիշտ նշեց, որ քրեական գործ է հարուցվել, ես կարծում եմ, որ քրեական գործի հարուցումը հետագա ընթացքը խնդրի լուծման ցույց կտա։ Ավելի ուշ, որտեղ ծեծվողի նկատմամբ ավելի շուտ էին գործառույթում, քան ծեծողի, նման բան չենք տեսել։ Փաստը որն է, որ քրեական գործ է հարուցված, չէ՞։ Հիմա ինձնից ինչ արձագանք եք ակնկալում։ Պետք է հարուցվեր քրեական գործը հարուցվել է դեպքի արդիվ։ Ես բռնությունը դատապարտում եմ բոլոր տեսակի բռնությունների մասին է խոսքը։ Բռնության մասին է խոսքը։ Բայց դա ինչ օգուտ է տալիս։ Դե մենք ես չեմ կարող վերցնել տվյալ անձին եւ տեղափոխել քրեակատարական հիմնարկ։ Անգամ շատ մեծ ցանկության դեպքում, բայց քրեական գործը հարուցված է եւ կարծում եմ, որ քրեական գործը հարուցված է համապատասխան դեպքի արդիվ, որը կարող է պարունակել քրեորեն հետապնդելի արարքի հատկանիշներ։ Հիշել 2018 թվականի հեղափոխական գաղափարները, որտեղ ծեծը, բռնությունը եւ հակաժողովրդավարական այդ գործառույթները։ Ես կարծում եմ, մենք բոլորս դա հիշում ենք եւ հիշելը նաեւ փաստվում է այն գործողությունների իրականացմամբ, որոնք այսօր առկա են։ Խոսքը տարբեր բնույթի քրեական գործերի մասին է, խոսքը տարբեր կալանավորումների մասին է եւ նաեւ դատապարտումների մասին է, այդ թվում նաեւ կոռուպցիոն դեպքերի մասին եմ ես խոսում։ Ուղղակի վարչապետը խոսում է հոգատար հանրության մասին, բայց իր պաշտոնատար անձիկ ծեծող են օգտանում քաղաքացիներին։ Ես չգիտեմ իր պաշտոնատար անձ հասկանում։ Չէ, ծեծը դատապարտելի է, ցանկացած տեսակի բռնություն դատապարտելի է,
եւ նաեւ մենք վերջերս շատ ենք խոսում ատելության խոսքի, անհանդուրժողականության, բռնցքան կոչերի եւ այլնի մասին եւ այս ուղղությամբ նաեւ օրենսդրական փոփոխությունների փաթեթ ենք պատրաստում։ Ես չեմ հասկանում իր պաշտոնատար անձ ասելով ինչ նկատի ունեք։ Մեր երկրում հստակ բաժանումներ կան պաշտոնատար անձանց եւ կոնկրետ բոլոր չեմ կարծում հարցը տեղին է իրականում։ Այս իր պաշտոնատար անձ ասելով ինչ հանրային միջոցներից սնվում մարդ է։ Հանրային ծառայություն իրականացնող անձ է, որը համենքային ծառայող եւ մեկ առաջարկություն այն ամենայնիվ դատապարտյալների հետ կապված քրեակատարողական այնուամենայնիվ հանրության մոտ կա, հա, ոչ թե կա, հենց այդպես է, փակ տեղ է եւ այնտեղ բաներ են կատարում եւ շատ ժամանակ լրագրողների մուտքը արգելված է։ Մեկ առաջարկություն կազմակերպել շրջայց լրագրողների մասնակցությամբ, բայց պայմանով որ լրագրողներին ազատ գործեն, նկատի ունեմ գլխներին վերադարձ չկանգնի, որ մարդիկ ազատ չպեն եւ գուցե իրենց խնդիրը առողջականների թվում եւ մեր մոտ բարձրացնեն ինչը հնարավոր է։ Շրջայցի ընթացքում ցանկացած անձին ուղեկցելը պատահական չի արվում, դա արվում է ձեր իսկ անվտանգությունը ապահովելու համար, որևէ խնդիր չեմ տեսնում, որևէ խնդիր չեմ տեսնում կազմակերպելու հետ կապված եւ քրեակատարական հիմնարկների մասով ուզում եմ մեկ կարևոր բան շեշտադրել։ Անազատության մեջ գտնվող անձանց իրավունքները եւ դրանց ապահովումը, այո, շատ կարևոր է։ Մենք այստեղ պետք է նկատի ունենանք մեկ կարևոր հանգամանք։ Պետությունը ունի պոզիտիվ պարտականություն ապահովելու նորմալ պայմաններ եւ այդ պայմանները ինձ թվում է պարզից էլ պարզ է, որ պետք է չլինեն հիանալի եւ հրաշալի եւ կամ ճոխ։ Եվ մենք հիմա մեր քաղաքականություն տանում ենք այն ուղղությամբ, որ պատշաճ պայմաններ ապահովենք անազատության մեջ գտնվող անձանց համար, խոսքը եւ պահման պայմանների մասին է եւ առողջության իրավունքի իրացման մասին է։ Եվ կարծում եմ, որ մոտ ապագայում արդեն իսկ մեր կողմից ձեռնարկված քայլերի իրենց արդյունքը կտան։ Մենք շարունակական վերանորոգումներ ենք իրականացնում։ Ձեզ գրություն ուղարկենք, հնարավոր կլինի ցանկություն հայտնող լրատվամիջոցների եւ լրագրողների հետո ուսումնասիրվել է ինչն է պատճառը եղել ինքնասպանության դեպքերի քրեական չէ, ինքնասպանությունների ձևի մասին չեմ ուզենա խոսել։ Պատճառները տարբեր են։ Դեղերի օգտագործում կան, քանի որ թմրանյութերի շրջանառությունը շատ է, թմրանյութերի օգտագործում որտեղ է շատ թմրանյութերի շրջանառությունը իրականում շատ չէ քրեակատարական հիմնարկներում։ Ես որոշ դեպքերում այո ակնհայտ են, որոշ դեպքերում ոչ, բայց այդ հարցերի պատասխանը պետք է քրեական գործով տրվի, այսինքն ես չեմ կարող իրավունք վերապահել ինձ եւ խոսել կոնկրետ դեպքերի պատճառների մասին։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։